նախարարներ, գերատեսչության ղեկավարներ քննարկել են այդ միջադեպը, ինչ վարչապետը հետևություններից էր խոսում, դուք տեղյակ եք որևէ քննարկումից կամ գուցե Ոչ, ես չեմ մասնակցել որևէ նման քննարկման։ Իսկ որ ասում եք, բայց կարծում եմ, որ դուք էլ տեսել եք, որ ներքին գործերի նախարարությունը հենց դեպքից անմիջապես հետո սկսել է իր ակտիվ աշխատանքը, որպեսզի ի վերջո հասկանանք, թե ինչ է տեղի ունեցել։ Բայց արդեն անցել է մեկ օր, որևէ ձերբակալված կամ որևէ անձ չի հայտնաբերվել։ Սա արդյոք չի նշանակում, որ այդ աշխատանքը ամեն դեպքում արդյունավետ չի իրականացվում կամ գուցե ոստիկանությունը, նախարարությունը։ Ինձ թվում է, աշխատանքի արդյունավետությունը չափելու համար մենք պետք է ուղղակի սպասենք որոշակի ժամ։ Սպասել, ի վերջո համայնքապետ եք, ես ձեզ հարցնեմ, ինչքան սպասել, այնքան, ինչքան որ անհրաժեշտ է, որպեսզի արդյունքը։ Եվ երեկ, օրինակ, նաև հնչում էին տեսակետներ, որ եթե, օրինակ, իշխանության ներկայացուցիչի վերաբերյալ Facebook-ում մեկ գրառում անողին արագ հայտնաբերում են, Փաշինյանի ուղղությամբ խնձոր նետողին անմիջապես հայտնաբերում են, տանում են դատարան, կալանքի եւ այլն, բայց երբ որ ընդդիմադիր համայնքապետի Կներեք, ձեր հարցադրման տողատակը ո՞րն է, որ բավարար ջանք այս դեպքում կարող է եւ չգործադրվել։ Դուք հասկացեք, մեկնաբանեք։ Ես այդպես հասկացա եւ ներողություն եմ խնդրում։ Ներողություն եմ խնդրում։ Ձեր ասածից ստացվում է այնպես, որ մեր պետությունում սպանության դեպքի առթիվ կարող է բավարար ջանք չգործադրվել, որպեսզի հայտնաբերվեն։ Օրինակ, ընդդիմադիրների շրջանում նման տեսակետ կար։ Մեր երկրում ձեռնարկվող օպերատիվ գործողությունների վերաբերյալ հանրային իրազեկում կարող է չիրականացվել, հաշվի առնելով այդ գործողությունների գաղտնի բնույթը։ Այլ բան, քան դա, ասել չեմ կարող եւ իրականության մեջ գոյություն ունենալ էլ չի կարող այլ բան։ Տողատակը այն էր, տիկին Գալյան, գործընկերոջ, ես այդպես հասկացա, որ մարդիկ, օրինակ, իրենց հայտարարությունների համար մեղավոր է ճանաչում, երեկ, օրինակ, Միքայել Սրբազանը, դրանից առաջ այլ Սրբազան, Բագրատ Սրբազանը, Սամվել Կարապետյանը, իսկ հանցագործները, իրական հանցագործները ազատության մեջ են կամ ինչ-որ թեթև Մեր երկրում քրեական օրենսգիրքն է որոշում, թե որ արարքն է համարվում հանցավոր, եւ շատ լավ, քաղաքացիական նախաձեռնությամբ հանդես եկեք եւ փոխենք քրեական օրենսգրքի դրույթները։ Դիմում ենք ոստիկանություն, ասում ենք, մենք կարծում ենք քննչականն է, հետո ասում չեմ լսել։ Կարող եմ ավարտել, շնորհակալություն։ Իսկ կներեք, Չէ, ասեք, լավ, թող ավարտեմ։ Քրեական օրենսգիրքը որոշում է, թե որ արարքն է հանցավոր արարք։ Դատարանն էլ հաշվի առնելով քրեական օրենսգրքի արդեն որոշածը, կայացնում է որոշում։ Հանցագործ ասելով չպետք է նկատի ունենալ միայն մարդասպաններին, խարդախներին կամ, չգիտեմ, թմրամիջոց վաճառողներին, տարբերակում միանշանակ կա, եւ այդ տարբերակումը տեղ է գտած հենց քրեական օրենսգրքում, սանկցիաների մեջ է տարբերակ։ Դա է ամբողջ խնդիրը։ Պոտենցիալ մարդասպաններ կան, անուններով կարող ձեզ ուղարկել։ Տեսեք, կամ վարչական հսկողության տակ են, կամ տնային, կամ դրսում են առհասարակ, կամ չգիտեմ, ինչ գրավով ազատության մեջ են։ Ու այդ մարդիկ էլի ի վիճակ են։ Վերջերս տնային կալանքի մեջ գտնվող մարդը, որտեղ Արջապտակում կարծեմ, ներողություն, մարդ սպանեց։ Հա, Էրեբունիում մարդ սպանեց։ Դա ոնց հասկանալ։ Տնային կալանքի մեջ գտնվող 900 անձ կա։ 1600-ից ավել անձ այժմ գտնվում է կալանքի տակ, անազատության մեջ եւ պահվում է քրեակատարական հիմնարկներում։ Այդ մեծ բազմությունից հնարավոր են դեպքեր, երբ ըստ մեր պլանավորածի կամ ցանկացածի իրադարձությունը տեղի չունենա, կամ տեղի ունենա հակառակ բան։ Ես չեմ ասում, որ դա լավ է կամ դա այդպես պետք է լինի, բայց մենք չենք կարող մեզ, այո, եւ մաքսիմալ բացառում ենք եւ հետեւաբար դուք խոսում եք բացառություններից, եւ բացառությունը հաստատում է օրինաչափությունը։ Շատ լավ է, որ ձեր ուշադրությունը հրավիրված է բացառությունների վրա, բայց ես ուզում եմ վստահեցնել, որ մեր ուշադրությունն էլ է այդ բացառությունների վրա հրավիրված եւ մենք փորձում ենք մինիմալ դարձնենք այդ բացառությունները, ընդհուպ մինչեւ բացառենք այդ բացառությունները։ Եթե պետությունը, եթե իրավապահ համակարգը իր տեղում լիներ, հնարավոր էր արդյոք կանխել, հա, այս ողբերգությունը, հաշվի առնելով, որ օրինակ Մերձավանում մի քանի Ձեր հարցին նախաքննությունը կպատասխանի, գուցե եւ կանխարգելիչի մասին է, որ արդյոք իրա պատշաճ չի իրականացրել։ Գուցե եւ հնարավոր էր, գուցե եւ հնարավոր էր եւ գուցե եւ հնարավոր չէր։ Տեսեք, մենք իդեալական աշխարհում չենք ապրում, ցավոք, մեր երկրում, այո, տեղի են ունենում հանցավոր արարքներ եւ պետությունը ոչ բոլոր արարքներն է հասցնում կանխել եւ դա ամբողջ աշխարհում է, այնպես չէ որ միայն մեր երկրում է։ Այո, բավարար ջանք պետք է գործադրվի։ Ասում է, եթե օրինակ համայնքապետին են գնդակահարում, հասարակ քաղաքացու նկատմամբ կարան ավելի դաժան խոսքը Մենք չգիտենք, նոր չկայք դուք, ես այդ մասին էի խոսում, մենք չգիտենք դեռ հանցագործություն կատարած անձինք ովքեր են, մենք չգիտենք պատվիրատուները ովքեր են, եթե կան այդպիսիք, մենք չգիտենք հանցագործության մոտիվը որն է, արդյոք դա անձնական է, արդյոք կապված է անձի ծառայողական պարտականությունների կատարման հետ, այսինքն մենք չունենք որևէ ելակետ, որ ես հիմա ձեզ հետ այստեղ քննարկեմ, ասեմ, այ ես էս պատճառներով է դա տեղի ունեցել, իսկ այս մարդիկ գուցե եւ իրենց աշխատանքում թերացել են։ Ինչ վերաբերում է հասարակ մարդկանց անվտանգ զգալու խնդրին, ապա մենք ոչ թե պետք է նայենք 1-2 դեպքը, որոնք իրականում զարհուրելի են, խոսքը նրա մասին չէ, ես չեմ մինիմիզացնում այդ դեպքերի ծանրությունը, այլ մենք պետք է նայենք մեր երկրում հանցավորության ընդհանուր վիճակագրությանը, որով որ մենք իրականում բավականին բարվոք դրության մեջ ենք գտնվում, եթե համեմատենք եւ տարածաշրջանի երկրների հետ եւ այլ արտասահմանյան երկրների հետ։ Այս պահին իհարկե ոչ, որովհետեւ ես ձեռքիս տակ չունեմ վիճակագրական տվյալներ, բայց կարող եք ինքներդ ուսումնասիրել։ Ներեք, այս իշխանությունը մշտապես հղում է անում Նամբեո ինչ-որ վերլուծություններ տվող կազմակերպության, որի նկատմամբ վստահություն չկա։ Դուք սրա վրա եք հիմնվում։ Չէ, դուք կարող եք Արմստատից վերցնել վիճակագրություն հանցավորության վերաբերյալ եւ այլ պետությունների պաշտոնական վիճակագրական կայքերից վերցնել համապատասխան թվական ցուցանիշները եւ կատարել համեմատություն, ընդ որում եթե դա անելու եք, կցանկանայի, որ ուշադրություն դարձնեք հանցագործությունների տեսակին։ Մեր երկրում որպես կանոն, ես չեմ ասում սա որպես լավ երևույթ, բայց ընդհանուր հանցագործությունների վիճակագրության մեջ 50 եւ ավել տոկոսը սեփականության դեմ ուղղված հանցագործություններն են, այսինքն անձանց դեմ ուղղված հանցագործությունները, կյանքի, առողջության, առողջությունը վտանգող հանցագործությունները բավականին քիչ են մեր երկրում։ Տիկին նախարար, կներեք, դուք մի միտք արտահայտեցիք, ասացիք պետությունը չի կարող բոլոր հանցագործությունների կանխման հետքերով գնալ։ Չէ, կանխման հետքերով չգնալ, կանխել։ Հա, կանխել, հա։ Դուք չեք կարծում սա վտանգավոր է, որովհետև կարող է սա վախի մթնոլորտ նույնիսկ առաջացնել երկրում, որ մարդիկ առիթավորվեն, որ պետությունը մեկ է ամեն ինչի հետևից չի կարողանում գնալ, լուծենք։ Ոչ, պետությունը ամեն ինչի հետևից պետք է գնա բացահայտելու նպատակով եւ պետք է բավարար ջանք գործադրի, որպեսզի կանխվեն, բայց օբյեկտիվ իրականության մեջ կկանխվեն բոլոր հանցագործությունները, թե ոչ, ինձ թվում է պատասխանը պարզ է։ Քաղաքացին ինձ թվում է միամիտ չէ։ Ժողովուրդ, եկեք մեզ վարդագույն ակնոց կարծում եմ ոչ ոքի աչքերին չկա, եւ քաղաքացիները ինչ ասում վարդագույն ակնոց չէ, պիջակ գուցե։ Պիջակ գուցե, այո։ Տիկին նախարար, տեսեք, քաղաքացիները, չէ, հարգելի լրագրողը երեկվա իմ կարմիր պիջակի հետ կապված է դիտարկում անում, որը կարծում եմ ամենամեծ խնդիրն է այս ամենի մեջ։ Տեսեք, իհարկե պետությունը բավարար ջանք պետք է գործադրի, որպեսզի կանխարգելի հանցագործությունները եւ նաեւ մենք մշակում ենք առանձին ռազմավարություն, որը ուղղված է հենց հանցավորության թվերի նվազմանը եւ հանցագործությունների կանխարգելմանը, եւ այդ առումով խնդիրը միայն դրված չէ իրավապահ մարմինների կամ ոլորտում քաղաքականություն մշակող մարմնի առջեւ, այլ խնդիրը շատ ընդհանուր է եւ խնդրի լուծման պատասխանատուն նաեւ յուրաքանչյուր քաղաքացի է, ինչպես նաեւ շատ լայն սպեկտրի քաղաքացիներն են պատասխանատուները, սկսած մեր երեխաների կրթությունից, չգիտեմ, նախակրթական դպրոցից համապատասխան գիտելիքներ տալուց եւ այլն։ Այսինքն սա երկար եւ անընդհատ պրոցես է։